Ճիշտ է, ունեմ երկու ադբալիկ, բայց հրավեր կստացա, մասնակցեցի։ Մարզադահլիճում միայն դասախոսներն են համալսարանում են թողել աշխատանքային իրերն ու հիշել ուսանողական տարիները։ Արևիկ Բաղդասարյանը վոլեյբոլի Հայաստանի հավաքականի առաջատար է եղել, բայց նույնիսկ 10 տարի անց հիանալի է խաղում։ Նրա եւ ընկերների շնորհիվ ֆիզիկական կուլտուրայի պետական ինստիտուտի վոլեյբոլի թիմը դարձավ դասախոսական գավաթ 2017 միջբուհական առաջնության չեմպիոն։ Գավաթը երևի թե կնվիրենք մեր ռեկտրին, որպես դասախոսական առաջին հաղթանակ, մրցանակ։ Դասախոսական գավաթ 2017 միջբուհական առաջնությանը մասնակցեցին Հայաստանի 10 բուհերի ֆիզդաստիարակության ամբիոնի դասախոսները։ Այս տարի մարզաձևի ընտրությունը մեծ էր՝ շախմատ, հրաձգություն, վոլեյբոլ և սեղանի թենիս։ Լինելով նախկինում սպորտսմեններ, այժմ արդեն դասավանդում են ֆիզկուլտուրայի ամբիոներում, իրենց մեջ կա այդ երանդը, այդ ցանկությունը մասնակցել մրցակցության ասպարեզում լինել։ Նախկին մարզիկները, որոնք այսօր դասախոս են, իրենց գիտելիքն են փոխանցում ուսանողներին, մարզական այս խաղերի շնորհիվ նաև միմյանց։ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանը դասախոսական գավաթ միջբուհական առաջնությունն անցկացնում է 4-րդ տարին անընդմեջ։ Դասախոսներ կային նախկին վոլեյբոլիստներ կամ նախկին սպորտսմեններ, որոնք իրոք գավագույն որակներով հանդես եկան ու շատ հետաքրքիր առաջնություն ստացվեց։ Հաղթող թիմերը պարգևատրվեցին պատվոգրերով, գավաթներով և մարզական գույքով։ Գրիգոր Ավետիսյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։